Ինչպիսին կլինի մեր երկիրը, ինչ ճանապարհ նա կընտրի, կախված է նրանից, թե մենք մեզ որտեղ ենք տեսնում։ Հաճախակի ասում են, հա, մենք գնում ենք Եվրոպա։ Ես ասում եմ, մենք Եվրոպա գնալու տեղ չունենք, մենք գտնվում ենք Եվրոպայում։ Քրիստոնեական քաղաքակրթությունը այս տարածաշրջանից է եկել։ Արևելյան քրիստոնեությունը, այն ինչ որ մենք ասում ենք արժեքային համակարգ։ Մենք ոչ թե պետք է ինչ-որ տեղ գնանք, մենք պետք է վերադառնանք մեր արմատներին, մատ հիշենք, թե մենք ովքեր ենք եղել, մենք ինչ ենք եղել։ Այո, իհարկե, երկար տարիներ, դարեր շարունակ մենք ապրել ենք մենք այս կայսրությունում՝ Օսմանյան կամ Պարսկական կամ ուրեմն ցարական Ռուսաստան, եւ իհարկե այդ ամբողջ ազդեցությունը շատ մեծ է եղել մեր վրա։ Հնարավոր չի ապրել եւ ընդօրինակել միայն ուրեմն խոհանոցը։ Վերջի ինչով էր զբաղվում Կոմիտասը։ Նա մաքրում էր մեզ, մաքրում էր մեր երաժշտությունը, մեր ժողովրդական երաժշտությունը։ Եթե Կոմիտասը չլիներ, ես չգիտեմ ով էր դա անելու եւ ինչ էինք մենք համարելու այսօր ժողովրդական երաժշտություն։